Հայաստանի շահերը Իրանից շատ են հեռու։ Ես կարող եմ այդպես եղել է նաև թաքնված դարիներին, բայց դա դուք մեր հայրենագիտների որոշ մասը բարի համար ներողություն եմ խնդրում, կամ տգիտությունից չեն ուզել տա ընդունել, կամ էլ իրենց էշիպեղ են դրել, որտեղ Ռուսաստանի տակ տեղավորվելուց իրենք շահել են։ Այսօր էլ կա խելագար մեկը, կա կարծեմ ինչ-որ ինժիներներ, ինչ-որ բիոլոգներ, ինչ-որ եւ այլն շահառու են Ռուսաստանի հետ ապրելու, վաստակելու եւ այլն տեսակետից, եւ խելագարության նոպաներ են ապրում։ Այդ խելագարության նոպաները մեզ չեն վերաբերվում։ Հասկանում եք ոնց է, Հայաստանի Հանրապետություն ունի կոնկրետ շահ, եւ այսօր Ադրբեջանի շահը եւ Հայաստանի շահը Ռուսաստանի հետ փող կապակցված դրամագարոր ձորին հագադիր են։ Ի դժբախտություն ձեզ, իմ հայրենակիցներ, արդեն բոլորիդ եմ ասում, ոչ են խելյակները, որոնք կուզենային, որ հանուն իրենց թաթարական, մոնղոլական եկամուտների Հայաստանը տեսնել հավերժ Ռուսաստանի գրպանում, որ ինքը սպառվում է Հայաստանը։ Ուրեմն անկախ այդ բանից դուք պետք է նկատի ունենաք, որ մենք անդգծում ենք հետևյալ, ինչպես 1920 թվականին, 100 տարի առաջ, այնպես էլ հիմա Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները գերակա են, գրեթե 90%-ով նույնական են։ Եվ այդ տարիներին է, որ Հայաստանի և հայ ժողովրդի շահերը գրեթե Ռուսաստանի 10-20% էին, այսօր ավելի նվազ են, ուզում եք ոռնացեք, հատուկի մասին է։ Ադրբեջանցիները ձեզնից շատ են գնահատվում, շատ, եթե խոսքը նորից զգուշացնեմ, ներողություն խնդրելով, վերաբերում են հատվածին, որը իրեն արմյաշկայից են գոն չի կարող տեսնել և գոռում ճչում են, հատկապես ինձ զանգում են, ոչ մեկը չհամարձակվեք, զանգեք, խոսքը դրանց մասին է, մնացածի համար խնդրեմ, մենք պատրաստ ենք ցանկացած աշխատակցություն կա, որը մենք հաշվի չենք կարող առնել, չառնել, այսօր ես ասել եմ, հայտարարում եմ։ Ուրեմն Պուտինի շանլակոտ անգլերեն արտահայտություն է, որը նշանակում է հարազատ մարդ, Ալիևը այսօր գրոհում է Հայաստանի Հանրապետության ընդամենը 29.8-ական մնացած տարածքի արևելյան սահմանները, ուրեմն իր տիրոջ սանձազերծած թույլտվության տեսքով, ուզում եք դուք խելագարվեք այդտեղ, ուզում եք ասեք, որ Հայաստան պետք չի, բայց նա ուրեմն իր հասկանում եք ինչի համար։ Հիմա սա ընդհանրական, ընդ որում ասեմ, որ իմ բացադրության մեջ ոչ վիրավորանք դիտեք ձեր մոտ, ոչ էլ ուրեմն վիրավորելու ցանկություն, բայց իրականություն շատ դաժան է, որտեվ ես գտնում եմ, որ քաղաքական ղեկավարը, քաղաքական վերլուծաբանը, կուսակցության կամ պետական գործիչը եւ այլն յուրաքանչյուր պետք է պաշտպանի իր պետության շահերը։ Ուրեմն ես շարունակենք, ես ասեցի նախնականով, որտեվ եթե չլնեն ուրեմն տգետ, տհաս, օտարի ուրեմն քաղանցքում ապրողներ, թեկուզ միլիարդատեր, ուրեմն, բայց հիմա մեր միլիոնավոր հայրենակիցների համար առաջին հերթին բնական է Հայաստանի Հանրապետություն, Ռուսաստան, Ամերիկա, Զանզիբար, որտեղ գուզեք, մնացած բոլորիս համար բացատրեմ փաստեր, որոնք ԽՍՀՄ տարիներին ոչ միայն եղել են, այլ նաև ձեր այդ որոշ շահառու պատմաբանների, քծնողների, տականքների, պատմության, պատմաշինարարության հայերի մասին է խոսքը, զբաղվելու պարակայով մեր ժողովուրդը մնացել է իր պատմության անհաղորդ, իսկ ես ունեմ վերցրել այդ հարցերը ձեզ ներկայացնելու։ Հիմա վերադառնանք ավելի կոնկրետ խոսքի։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, եւ դուք փորձեք պատասխանել, ուզում եք Երևանում, ուզում եք Պեկինում, ուզում եք Սեուլում, Սիդնեյում եւ այլն, որտեղ ուզեք, ուզում եք Չիլիում։ Մենք Ռուսաստանի հետ փոխհարաբերվում, ոչ թե ռուսու հայ ժողովուրդների այդ ամբոխային ձևակերպման, այլ Հայաստան-Ռուսաստան փոխհարաբերվում։ Դուք գիտեք, որ 1921 թվականի մարտի 16-ին
Սրտագից եղբայրության, հատուկ տերմին է, սրտագից եղբայրության պայմանագիր են կնքել Ռուսաստանը եւ ուրեմն Թուրքիան Հայաստանի տարածքը բացառապես բաժանելու համար։ Այդ պայմանագիրը բացառապես Հայաստանի Հանրապետության եւ հաջորդի տարածքը բաժանելուն է։ Դարավոր հազարավոր տարիների մշակույթն ու քաղաքագրությունը նրա պատմությունը ոտնահարվել են։ Բայց այս պայմանագրի մեջ պատկերացնում եք, չկա Հայաստանի մասնակցությունը։ Հայաստանը տրոհել են այնպես, Ռուսաստանի մասին է խոսքը, եւ առաջին անգամ, այնպես ինչպես հետո Ստալինն ու Հիտլերը կիսեցին Լեհաստանը։ Ուրեմն Լեհաստանի կիսման Ռիբենտրոպ ուրեմն այդ մոլոտով կոչվող պայմանագրի առաջին փորձը հայեր կատարվել է ձեր վրա, Հայաստանի վրա։ Իհարկե, եթե դուք ունեք նրանք, ովքեր դա չեն հասկանում։ Առաջին անգամ, բայց վատը այն է, որ հայ պատմաբանների ձեռքով, խլյակների, կարող եք ասել քաղաքական դավաճանների շնորհիվ, մինչև այն հիմա աշխարհը խոսում է Մոլոտով Ռիբենտրոպ ոչռային պայմանագրի մասին, բայց չի խոսվում ուրեմն Մոսկվայի դաշնագրի մասին, որ ավելի ոչռային է, մի ցեղասպանություն տեսած ուրեմն ժողովրդի եւ պետության մասին, որի հանդեպ իբրև թե Ռուսաստանը օրենքով պարտավոր քրիստոնյա ժողովրդների պաշտպանի, այդ բոլորը բլեֆ է, վաստա եղել է։ Առաջինը ոչռայինը եղել է Մոսկվայի դաշնագիրը, երկրորդը ուրեմն 39 թվականի օգոստոսի 23-ի Մոլոտով Ռիբենտրոպ պայմանագիրը, ոչիրը սկսվել է այնպես, ինչպես, այսպես ասեմ, Պուտինյան Ռուսաստանի ոչիրը համաշխարհային, որ այսօր կատարվում է, առաջինը փորձարկվել է ադրբեջանցիների ձեռքով Արցախի լեռներում 1920 թվականի սեպտեմբերի ուրեմն 27-ից մինչև նոյեմբերի 9-ը, նոր ուրեմն Ռուսաստանը, որից հետո ներխուժել է Ուկրաինա 22 թվականի փետրվարի 24-ին, ուրեմն եթե ի վիճակի է, սա համաշխարհային, այդ կարևոր չի, որ հարցակվող եղել է ադրբեջանական բանակը, բայց ներշնչանքն ու գումարային եւ այլ զինական մասը եղել է Ռուսաստանը, նախագիծն էլ հայտնի է Լավրովի ծրագիր, ուրեմն Լավրովի պլան։ Տեսեք, չի ասում Ալիևի պլան, չի ասում Աթաթյուրքի պլան, Լավրովի պլան, եւ սա կատարել են նաեւ, ուզում այսպես հստակ իմացեք, այս խնդիրը ռուսական գաղտնի ծառայությունը, եւ ես ենթադրում եմ հայկական գեներալիտետի մեջ տեղակայված ռուսական գաղտնի գործակալական ցանցը հայերի մասին է։ Սրանք հայրենիքի դավաճաններ են, այնպես ինչպես հայրենիքի դավաճան է Միկոյանը, Անաստասի մասին է խոսքը, ուրեմն Մռավյան եւ այլն, ովքեր Ռուսաստանի հրամանով ուրեմն կործանեցին առաջին հանրապետություն եւ մեր երկիրը տարեցին ռուսական իմպերիալիզմի կրնկի տակ։ Հիմա վերադառնանք հարցադրմանը։ Պայմանագրային հիմքը կարող եք ասել, ես կարող եմ ասել, որ չգիտեք, դեղագել չեք։ Եթե պիտի ասեք Կարսի դաշնագիրը 1921 թվականի հոկտեմբերի 13-ի, ապա դուք բացարձակապես, եթե ճշկերիտ գնանք, որևէ մեկս բացարձակապես տգիտության ճահիճ կմտնենք, որովհետև այդպիսի ինքնուրույն նշանակության պայմանագիր չկա, պարզապես մեզ պարտության մատնելուց հետո մեր վզից բռնել են հայ բոլշևիկների, ռուսների մասին է խոսքը, տարել են հայկական Կարս քաղաք, որ նվիրվել էր արդեն իրենց շնորհիվ եւ հայ գեներալիտետի զինվորականության դավաճանության շնորհիվ, բոլշևիկների մասին է խոսքը, նվիրվել էր Թուրքիային, Կարս քաղաքում կնքել են մի պայմանագիր, եւ ահա Մոսկվայի դաշնագրի հոդվածները վերակրկնվել են որպես Կարսի դաշնագիր, եւ մինչեւ հիմա մենք ապրում ենք այդ դաշնագրի շղթաների մեջ։ Հետևաբար Կարսի դաշնագիրը իրական քաղաքական իմաստով գոյություն չունի, կա Մոսկվայի դաշնագիր։ Բայց հիմա հարցը, եղբոր հետ ինչպես են հարաբերվել։
մեր հովանավոր այս պետության հետ ինչպես են հովանավորվել։ Իհարկե պայմանագիր կա, որը թաքցվել է ԽՍՀՄ տարիներից, որ ասենք կներեք, շատերը որոնում են, միլիոններ են որոնում, որն է ինքը, բայց մեր մեջ կան նաև ավանակներ, որոնք չեն ուզում իմանալ և չեն ուզում լսել այդ մասին, որտեղ ավանակի համար երևի բերը ուսի վերեն դրած քշվելն ավելի լավ է, քան թե ճշմարտություն իմանալը, բայց պիտի իմանաք, որ ավանակը ես սատկում է։ Եվ հիմա մեր մոտ այդ կեղծարարությունը ոչ միայն արել են, այլև դրած զո